Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 23-24 Բազմապատկման զուգորդական հատկությունը Սա բազմապատկման զուգորդական հատկությունն է Դու արդեն պետք է կարողանաս ասել եւ կիրառել այս կանոնը Մի քանի թվերի արտադրյալը չի փոխվի եթե որևէ երկու հարևան արտադրիչներ փոխարինվեն իրենց արտադրյալով Այս հատկությունը նույնպես կիրառում ենք մի քանի թվերի արտադրյալը առակ հաշվելու համար Բարժություն 180 աշվիր օգտվելով բազմապատկման զուգորդական հատկությունից փակագծերի մեջ կվերցնենք փակագծերի մեջ կվերցնենք 60 անգամ 5-ը գիտենք 6 անգամ 5 հավասար է 30-ի 60 անգամ 5 300 ապա 300-ը կբազմապատկենք 7-ով 172 անգամ 2 անգամ 5 օրինակում փակագծերի մեջ կվերցնենք 2 անգամ 5-ը 2 անգամ 5 հավասար է 10-ի 172 անգամ 10 = 1720 60 անգամ 50 անգամ 90 Փակագծերի մեջ կարող ենք վերցնել 60 անգամ 50-ը։ Կստանանք 300, ապա կկատարենք 300 անգամ 90 գործողությունը։ Բ՝ տարբերակում 6 անգամ 40 անգամ 5 = Հավասար է։ Փակագծերի մեջ կվերցնենք 40 անգամ 5 գործողությունը։ Կստանանք 200 ապա կկատարենք 6 անգամ 200 գործողությունը 5 անգամ 20 անգամ 314 փակագծերի մեջ կվերցնենք 5 անգամ 20-ը 5 անգամ 20 կստանանք 100 100 անգամ 314 կգրենք պատասխանը ինքնուրույն 70 անգամ 50 անգամ 40 փակագծերի մեջ կվերցնենք 50 անգամ 40-ը գ տարբերակում 5 * 4 * 5 * 4 * 5 * 4 կդնենք 3 փակագծեր յուրաքանչյուրի մեջ վերցնելով 5 * 4-երը երկրորդ օրինակում դարձյալ 3 փակագիծ ունենք որոնցից յուրաքանչյուրի մեջ կլինեն 6 * 5-երը եւ վերջին օրինակում փակագծերի մեջ կվերցնենք 2 * 4 * 3 * 2 փակագիծը կփակենք Եվ 6-անկամ, 7-անկամ, 5-անկամ, 2։ Իհարկե կարող ենք փակագծի մեջ դա չվերցնել, որովհետեւ այսպես թե այնպես բազמאпад կան գործողությունը, առաջնային գործողությունն է եւ գումարումը պետք է անենք միայն դրանից հետո։ Վարժություն 181։ Գծապատկերին համապատասխան կազմիր արտահայտություն եւ հաշվիր արժեքը։ Արտահայտությունը կկազմենք այսպես։ 2345/5 գումարած 185 * 65 = 3163 Իսկ հիմա եկեք կատարենք գործողությունները։ Նախ 2345-ը կբաժանենք 5-ի։ Կստանանք 469։ Ապա 185-ը կբազմապատկենք 65-ով։ Կստանանք 12025։ Ապա 12025-ին կգումարենք 469։ կստանանք 12494։ Դրանից էլ կհանենք 3163 եւ կստանանք պատասխանը։ Բ տարբերակում հավասարությունը կգазմենք այսպես։ 234 * 25 / 2184 / 6 Գումարած 3016։ Առաջին գործողությամբ կկատարենք 234-անկամ 25 գործողությունը։ Կստանանք 5850։ Ապա կկատարենք 2184-ը բաժանած 6-ի գործողությունը, կստանանք 364։ Երորդ հարցով 5850-ից կհանենք 364։ Կստանանք 5486։ Դրանལ་ կգումարենք 3016 եւ կստանանք պատասխանը։ Վարժություն 182։ Վերականգնիր հավասարությունները։ 2 կիլոմետրը հավասար է 1 կիլոմետր 200 մետր։ Կգրենք, ванныхը հավասար է 2 կիլոմետրից հանած 1 կիլոմետր 200 մետր։ 2 կիլոմետրից կհանենք 1 կիլոմետր կմնա 1 Իսկ 1 կիլոմետրից 200 մետր հանելու համար պետք է նախ կիլոմետրը վերածենք մետրի։ Մենք գիտենք, 1 կիլոմետրը հավասար է 1000 մետրի։ Հետևաբար 1000-ից կհանենք 200 և պատասխանը կլինի 800 մետր։ 8 կիլոմետրը հավասար է 8 + 4 կիլոմետր 900 մետր։ 8-ը հավասար է 8 կիլոմետրից հանած 4 կիլոմետր 900 մետր։ 8-ից կհանենք 4, կստանանք 4 կիլոմետր։ 4 կիլոմետրից 900 մետր հանելու համար պետք է 1 կիլոմետրը վերածենք մետրերի։ 1 կիլոմետրը 1000 մետր է, հետեւաբար 1000-ից կհանենք 900 և կստանանք 100։ Պատասխանը կլինի 3 կիլոմետր 100 մետր։ 6 մետրը հավասար է vandakin գումարած 2 մետր 50 սանտիմետր։ Բանդակը հավասար է 6 մետրից հանած 2 մետր 50 սանտիմետր։ 6-ից կհանենք 2, կստանանք 4։ Ապա 4-ից 1-ը կվերածենք սանտիմետրերի։ 1 մետրը հավասար է 100 սանտիմետրի։ 100-ից կհանենք 50, կստանանք 50։ Պատասխանը մեզ մոտ կլինի 3 մետր 50 սանտիմետր։ 12 սանտիմետրը հավասար է վանդակի գումարած 10 սանտիմետր 6 մմ։ mm. Վանդակը հավասար է 12 սանտիմետրից հանած 10 սանտիմետր 6 մմ։ mm. 12-ից կհանենք 10, կստանանք 2, ապա 2-ից 1-ը կվերածենք մմ-երի, mm կստանանք 10 մմ։ mm. 10-ից կհանենք 6, կստանանք 4 մմ։ mm. Պատասխանը մեզ մոտ կլինի 1 սանտիմետր 4 մմ։ mm. 14 դեցիմետրը հավասար է։ Բանդակին գումարած 10 դեցիմետր 7 սանտիմետր։ Բանդակը հավասար է 14 դեցիմետրից հանած 10 դեցիմետր 7 սանտիմետր։ 14-ից կհանենք 10-ը կստանանք 4։ Ապա 4-ից 1-ը կվերածենք սանտիմետրերին։ 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրի 10-ից կհանենք 7 կստանանք 3։ Պատասխանը մեզմոտ կլինի 3 դեցիմետր 3 սանտիմետր։ Բ տարբերակը։ 2 կիլոմետր 350 մետրին գումարած 10-ը հավասար է 3 կիլոմետր։ Դրա համար 10-ը հավասար է 3 կիլոմետրից հանած 2 կիլոմետր 350 մետր։ 3-ից կհանենք 2 կստանանք 1 կիլոմետր։ 1 կիլոմետրը կվերածենք մետրի։ կստանանք 1000 հազար մետր։ 1000-ից կհանենք 350 եւ կստանանք 650 մետր։ 7 կիլոմետր 550 մետր գումարած 8-ը հավասար է 10 կիլոմետրի։ 8-ը հավասար է 10 կիլոմետրից հանած 7 կիլոմետր 550 մետր։ 10-ից կհանենք 7 կստանանք 3։ 3-ից 1-ը կվերածենք մետրերի։ 1 կիլոմետրը հավասար է 1000 հազար մետրի։ 1000-ից կհանենք 550, կստանանք 450 մետր։ Պատասխանը մեզ մոտ կլինի 2 կիլոմետր 450 մետր։ 2 մետր 25 սանտիմետրին գումարած 1 մետրը հավասար է 3 մետր։ 1 մետրը հավասար է 3 մետրից հանած 2 մետր 25 սանտիմետր։ Գերից կհանենք 2 կը մնա 1։ Այդ 1-ն էլ կվերածենք սանտիմետրերի։ Կստանանք 100 սանտիմետր։ 100-ից կհանենք 25, կստանանք 75 սանտիմետր։ 2 սանտիմետր 2 մմ գումարած վանդակ հավասար է 15 սանտիմետր։ Վանդակը հավասար է 15 սանտիմետրից ած 2 սանտիմետր 2 -սան մմ։ 15-ից կհանենք 2, կստանանք 13։ 13-ից 1-ը կվերածենք մմ-երի։ 10 մմ-ից կհանենք 2 մմ, կստանանք 8 մմ։ Պատասխանը մեզ մոտ կլինի 12 սմ 8 մմ։ Եվ վերջին օրինակում 2 մետր 7 դեցիմետրին գումարած 10 բանդակը հավասար է 18 մետր։ Բանդակը հավասար է 18-ից ցանած 2 մետր 7 դեցիմետր։ 18-ից կհանենք 2, կստանանք 16 մետր, 16-ից 1 նել կվերածենք դեցիմետրի, կստանանք 10 դեցիմետր, 10-ից կհանենք 7, կստանանք 3 դեցիմետր։ Պատասխանը մեզ մոտ կլինի 15 մետր 3 դեցիմետր։ Բաժություն 183։ Համեմատիր։ 5 կիլոգրամ 600 գրամը եւ 6 կիլոգրամ 500 գրամը։ Նախ կհամեմատենք կիլոգրամները։ 5-ը 6-ից փոքր է։ Գրամները համեմատելու կարիք այլևս չկա։ Դնում ենք փոքրի նշան։ 12 տոննա 40 կիլոգրամ եւ 12 տոննա 4 ցենտներ։ Նախ կհամեմատենք տոննաները։ 12-ը 12-ին հավասար է։ 40 կիլոգրամ եւ 4 ցենտներ։ Մենք գիտենք, 1 ցենտը հավասար է 100 կիլոգրամի։ Հետևաբար Քանի որ 40 կիլոգրամը չի կազմում անգամ 1 ցենտներ, նշանակում է 40 կիլոգրամը 4 ցենտներից փոքր է։ Դնում ենք փոքրի նշան։ 11 ցենտներ 65 կիլոգրամ եւ 1 տոննա 70 կիլոգրամ։ Առանց թվերին նայելու համեմատում ենք տոննան մեծ է ցենտներից։ Հետևաբար սենտմետրներն էլ իր հերթին փոքր է տոննայից։ Դրա համար դնում ենք փոքրի նշան։ Բ տարբերակում։ 23 կիլոմետր 30 մետր եւ 30 կիլոմետր 23 մետր։ Համեմատում ենք կիլոմետրերը։ 23-ը 30-ից փոքր է։ Դնում ենք փոքրի նշան։ 12 դեցիմետր 5 սանտիմետր եւ 10 դեցիմետր 8 սանտիմետր։ Համեմատում ենք դեցիմետրերը։ 12-ը 10-ից մեծ է դնում ենք մեծի նշան 3 մ 24 սանտիմետր եւ 2 մ 3 դեցիմետր համեմատում ենք մետրերը 3-ը 2-ից մեծ է դնում ենք մեծի նշան varchar 184 ավտոմեքենան 2 օրում անցավ 300 կիլոմետր ճանապարհ որքան ճանապարհ է անցել ավտոմեքենան յուրաքանչյուր օրում գիտենալով որ Առաջին եւ երկրորդ օրերի անցած ճանապարհների տարբերությունը 50 կիլոմետր է։ Առաջին եւ երկրորդ օրերի անցած ճանապարհների տարբերությունը 50 կիլոմետր է։ Այսինքն առաջին օրն անցել է 50 կիլոմետր ավելի, քան երկրորդ օրը։ Եթե երկրորդ օրն անցներ այնքան, որքան անցել էր առաջին օրը, ապա երկու օրում նրա անցած ճանապարհը կլիներ 300-ին գումարած 50 = 350։ 750-ը բաժանելով 2-ի, իմանանք, թե որքան ճանապարհ է անցել առաջին օրը։ Առաջին օրն անցել է 175 կիլոմետր ճանապարհ։ 175-ից հանելով 50-ը կստանանք, թե որքան ճանապարհ է անցել երկրորդ օրը։ Մարժություն 185։ Դպրոցում սովորում է 450 աշակերտ։ Աղջիկները 12-ով քիչ են տղաներից։ Քանի տղա է սովորում այդ դպրոցում։ Եկեք նախ 450-ից հանենք 12, որպեսզի աղճիկների եւ տղաների քանակը հավասարվի։ Կստանանք 438։ Ապա 438-ը կբաժանենք 2-ի եւ կիմանանք աղճիկների քանակը։ 219։ 219-ին էլ կգումարենք 12 եւ կստանանք տղաների քանակը։ Վարժություն բ Շապատորյակին մասնակցում էին 125 աշակերտ։ Աղջիկները 11-ով շատ էին տղաներից։ Քանի աղջիկեր մասնակցում այդ շապատորյակին։ 125-ից կհանենք 11, կստանանք 114։ Ապա 114-ը կբաժանենք 2-ի, որպեսզի իմանանք տղաների քանակը։ Ստացված պատասխանին կգումարենք 11 եւ կիմանանք աղջիկների քանակը վարժություն 186 գտիր այն թվերը, որոնց տարբերությունը 451 է, իսկ գումարը 1451։ Այդ թվերն են 1451-ը, այդ թվերն են 1451-ը եւ 1000-ը։ Վարժություն 187։ 280 տեղանոց դահլիճում համերգի ժամանակ զբաղեցված տեղերը 120-ով շատ էին ազատ տեղերից։ Հաշվիր մուտքի տոմսի արժեքը, գիտենալով որ այդ օրվա վաճառված տոմսերի ընդհանուր գումարը 120000 դրամ է։ Նախ 280-ից կհանենք 120, որբեսի դահլիճում զբաղված եւ ազատ տեղերի քանակները հավասարվեն։ Կստանանք 160, ապա 160-ը կբաժանենք 2-ի, կստանանք 80 նշանակում է ազած տեղերը 80-ն էին։ Իսկ հիմա եկեք բարձենք զբաղված տեղերի քանակը։ Դրա համար 85-ը գումարենք 120, կստանանք 200։ 200, 200 զբաղված տեղի համար վաճառել են 120.000 դրամի տոմս։ դոմց, Մեկ տոմսի արժեքը գտնելու համար 120-ը կբաժանենք 200-ի։ Բաժանում 188։ Երկու պարկերից առաջինում կա 24 կիլոգրամ ալյուր։ Երբ ვაճառողը այդ պարկից 4 կիլոգրամ դցրեց երկրորդի մեջ, ապա պարկերում ալյուրի քանակները հավասարվեցին։ Որքան ալյուր կա երկրորդ պարկում։ Առաջին պարկի ալյուրը մեզ մոտ 24 կիլոգրամ էր։ Այդ պարկից 4-ը հանեցինք։ Կստանանք 20 կիլոգրամ։ Ալյուրների քանակները հավասարվեցին նշանակում է երկու պարկերում միասին ունենք 20 անգամ 2 կիլոգրամ, 40 կիլոգրամ ալյուր։ Երկրորդ պարկի ալյուրը, երկրորդ պարկի ալյուրի քանակը բաժելու համար 40-ից կհանենք 24։ Վարժություն 189։ Երկու պարկերից առաջինում կա 27 կիլոգրամ ալյուր։ Երբ վաճառողը այդ պարկից 5 կիլոգրամ վաճառեց, Եվ 3 կիլոգրամը լցրեց երկրորդի մեջ, ապա պարկերում ալյուրի քանակները հավասարվեցին։ Որքան ալյուր կար երկրորդ պարկում։ Նախ 27-ից կհանենք 5, կստանանք 22։ Ապա 22-ից էլ իր հերթին կհանենք 3, կստանանք 19։ Նշանակում է, երկրորդ պարկում կա 19 կիլոգրամ ալյուր ważutyun 190 85 մետր երկարությամբ մետաղյա խողովակի մի մասը ներկելուց հետո ներքը վերջացավ Խողովակի ներքած մասը 25 մետրով ավելի է չներկված մասից Դեռ որքան դրամի ներք պետք է գնան այլ խողովակն ամբողջությամբ ներկելու համար Եթե 1 մետր խողովակը ներկելու համար ծախսվում է 800 դրամի ներ Եկեք նախ 85-ից հանենք 25 որպէսի ներկված եւ չներկված mass-երը հավասարվեն։ Կստանանք 60, ապա 60-ը կբաժանենք 2-ի, կստանանք 30։ Նշանակում է չներկված mass-ը 30 մետրեր։ 30-ը կբազմապատկենք 800-ով, որպէսի իմանանք, թե որքան դրամի ներկ է մեզ անհրաժեշտ խողովակի չներկված հատվածը ներկելու համար։ Վարժություն 191 դրածրու աղյուսակը ունենք a-ի արժեքը b-ի արժեքը եւ հավասարում առաջին օրինակում նախ կկատարենք 235-անկամ 5 գործողությունը կստանանք 1175 ապա կկատարենք 235-ը բաժանած 5-ի գործողությունը կստանանք 47 1175-ին կգումարենք 47 եւ պատասխանը կգրենք դատարկ վանդակում։ Երկրորդ օրինակը 606-ը կբազմապատկենք 6-ով, կստանանք 3636, ապա 606-ը կբաժանենք 6-ի, կստանանք 101։ -ը. Ապա 3636-ին կգումարենք 101 եւ ստացված պատասխանը կգրենք դատարկ վանդակում։ Բ՝ տարբերակում։ Նախ 2044-ը կբաժնապատկենք 7-ով, կստանանք 14308, ապա 2044-ը կբաժանենք 7-ի, կստանանք 292։ -ո. Եվ վերջին երրորդ արթով 14308-ից կհանենք 292։ Ստացված պատասխանը կգրենք դատարկ վանդակում։ Եվ վերջին օրինակում 64080-ը կբազմապատկենք 80-ով, կստանանք 5126400, ապա 64080-ը կբաժանենք 80-ի, կստանանք 801 վերջում 5.126.400-ից կհանենք 801։ Ստացված պատասխանը կգրենք դատարկ վանդակում։ Բարձություն 192։ Գտիր այն երկու հաջորդական բնական թվերը, որոնց գումարը 241 է։ Հաջորդական բնական թվերի գումարը գտնելու համար, քանի որ իրար հաջորդում են, նախ կհանենք 1. 241-ից կհանենք 1. Կստանանք 240։ Ապա 240-ը կբաժանենք 2-ի։ Կստանանք 120։ Նշանակում է թվերիից մեկը 120-ն է։ Իսկ դրա հաջորդ թիվը գտնելը շատ հեշտ է։ 120-ին կգումարենք 1 և կստանանք 121։ Բ՝ տարբերակը Գտիր այն երկու զույգ հاجորթական թվերը, որոնց գումարը 442 է։ Քանի որ զույգ հاجորթական թվերի իրարից մեծ են ընդամենը երկուսով, դրա համար 442-ից կհանենք 2, կստանանք 440։ Ապա 440-ը կբաժանենք 2-ի եւ կգտնենք առաջին թիվը։ Դա մեծմոտ 220-ն է։ Հاجորթ Հաճորդական թիվը գտնելու համար 225-ը գումարենք 2-ը։ Նշանակում է թվերը 220-ը եւ 222-ն են։ Գ տարբերակը։ Գտիր այն երկու կենտ հաճորդական թվերը, որոնց գումարը 224 է։ Նախ 224-ը կբաժանենք 2-ի։ Կստանանք 112։ А па 112-ից կհանենք 1, որպեսի թվերից 1-ը։ Քանի որ թվերը կենտ են, 112-ից կհանենք 1։ Կստանանք 111։ Նշանակում է թվերից 1-ը 111-ն է, իսկ նրա հաջորդ կենտ թիվը պետք է լինի 111-ին գումարած 2 կամ 112-ին ցածալ գումարած 1 մեր թվերը հաջորդական կլինեն 111-ը եւ 113-ը։ Վարժություն 193։ Նկարում տրված տվյալներով որոշիր մրգերի յուրաքանչյուրի գինը։ Նայենք առաջին եւ երկրորդ նկարներին։ Առաջին նկարում ունենք երկու նուր, երկու տանձ եւ երկու խնձոր։ Երկրորդ նկարում ունենք երկու նուր, երկու տանձ, մեկ խնձոր նշանակում է մեկ խնձորի արժեքով պակասը լինելու ընդհանուր գումարը խնձորի արժեքը գտնելու համար 2000-ից կհանենք 1850 կստանանք 150 խնձորն արժե 150 դրամ երրորդ նկարում ունենք երկու խնձոր երկու տանձ մեկ նուր նշանակում է մեկ նուր պակասը առաջին նկարից դրա համար 2000-ից կհանենք 1350 Եվ կստանանք նուրի արժեքը։ Նուրը մեզ մոտ 650 դրամ է։ Իսկ հիմա եկեք գտնենք տանձի արժեքը։ Տանձի արժեքը գտնելու համար նախ կգտնենք երկու խնձորի եւ երկու նուրի արժեքները։ Երկու խնձորի արժեքը կլինի 150-ը անգամ 2, այսինքն 300 դրամ։ Երկու նուրի արժեքը 650-ը անգամ 2։ Այսինքն 1300 դրամ։ Կգումարենք 1300-ին 300, կստանանք 1600, եւ վերջում 2000-ից կհանենք 1600, որը պեսի իմանանք 2 տանձի արժեքը։ 2000-ից կհանենք 1600, կստանանք 400։ 1 տանձի արժեքը ողրզելու համար 400-ը կបաժանենք 2-ի, 20, կստանանք 200։ Այսպիսով, մեզ մոտ խնձորն արժեր 150 գրամ, նուրը 650 գրամ, իսկ տանձը 200 գրամ։ Վարժություն 194։ Շարունակելով մեկտoplus-ին դերածրեք վանդակները։ 1000-ը բաժանած 10-ի հավասար է 100։ 100-ին գումարած 80 հավասար է 180։ 180-ը բաժանած 60-ի հավասար է 3։ 3 անգամ 70 հավասար է 210։ 210-ից հանած 10-ը 10, հավասար է 200։ 200-ը անգամ 50 հավասար է 1000։ 1000-ը բաժանած 20-ի հավասար է 50։ 50-ից հանած 50 հավասար է 0։ Վարժություն 195։ Մարզիր ուշադրությունդ ու հաշողությունդ։ Ուշադիր դիտիր։ դի, դի, ծածկիր եւ ասա թե օրվա որ ժամն է ցույց տալիս ժամացույցներից յուրաքանչյուրը։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 196։ Հողամասի գծագրին համապատասխան հաշվիր ցանկապատի երկարությունն ու մակերեսը։ Հողամասի գծագրին համապատասխան հաշվիր ցանկապատի երկարությունն ու մակերեսը։ Երկարությունը մեզpmod կլինի 4 գիծ։ Բարագիցը հաշվելու համար պետք է բոլոր կողմերը գումարենք իրար։ Սակայն մենք պատկերներում ունենք բացակայող կողմեր։ Նախ պետք է գտնենք այդ բացակայող կողմերը։ Բացակայող կողմերից մեկը գտնելու համար առաջին տարբերակում 45-ից կհանենք 16, կստանանք 29։ -ը. Եմ մյուս բացակայող կողմը գտնելու համար 21-ից կհանենք 12։ -ու. Կստանանք 9։ Ապա параգիծը գտնելու համար կկատարենք 12-ին գումարած 45 գումարած 21։ Գումարած 16 գումարած 20, 9 գումարած 9 գործողությունը։ Պատասխանը կհաշվեք ինքնուրույն։ Հիմա եկեք գտնենք մակերեսը։ Քանի որ մենք արդեն ունենք բոլոր կողմերը, պատկերը կបաժանենք երկու ուղանկյունների։ Կստանանք ուղանկյուն, որի կողմերի երկարությունն է 12 եւ 29, եւ եւս մեկ ուղանկյուն, որի կողմերի երկարություններն են 21 եւ 16։ Նախ կկատարենք 21 անգամ 16 գործողությունը, ապա 12 անգամ 29 գործողությունը։ Կստանանք 21 անգամ 16 կստանանք 336։ 12 անգամ 29 կստանանք 108։ Որպէսի պատկերի մակերեսն ամբողջանա 336-ին կգումարենք 108։ Նույներբ կվարվենք երկրորդ պատկերի հետ ունենք բացակայող կողմեր Բացակայող կողմերից մեկը գտնելու համար 48-ից կհանենք 34 կստանանք 14 Մյուս կողմը գտնելու համար 22-ից կհանենք 6 կստանանք 16 Այս պատկերի պարագիծը հաշվելու համար կկատարենք 22 * 14 * 34 * 6 * 16 * 48 գործողությունը։ Իսկ մակերեսը գտնելու համար կկատարենք 22 * 14 գործողությունը և 34 * 16 գործողությունը Ստացված պատասխանները կգումարենք իրար եւ կունենանք ընդհանուր մագերեսը